Ինչ է սպասվում։ Ջրի երես դուրս եկած փաստերը ցույց են տալիս, որ Դավիթ Ղամբարյանը գրել է. Հանկարծակի ջրի երես դուրս եկած փաստեր կան, որոնք մտածելու տեղիք են տալիս։ Թեկուզ այն, որ Լուկաշենկոն Ալիևի անունից 5 միլիարդ դոլար է առաջարկել Սերժիկին Արցախը հանձնելու համար, իսկ Սերժոն էլ սկսել է գնի հարցում բազար անել։ Տվյալ դեպքը ցույց է տալիս, որ երկրների ղեկավարների շրջանում մեծ փողերով մեծ հարցեր լուծելը սովորական բան է, ու նրանք իրենց անձնական շահի համար կարող են խաղալ ժողովուրդների ճակատագրերի հետ, երկրներ և ազգեր կործանել ու հանգիստ վայելել իրենց արյունով ներկված փողերը։ Ակամայից սկսում եմ մտածել, որ նույն Լուկաշենկոյի միջնորդությամբ Ալիևը և Էրդողանը 5 միլիարդի վրա մի այդքան էլ ավելացրել են և Պուտինին է տվել Արցախի վրա հարձակումը կազմակերպելու ու հարավային Կովկասը թուրքերին հանձնելու համար։